Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, եթերում Նոյան տապանն է, տաղավարում հյուրընկալել եմ Քրիստոնեա-ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանին։ Բարև ձեզ, պարոն Շիրինյան, շնորհակալ եմ Նոյան տապանի հրավերն ընդունելու համար։ Պարոն Շիրինյան, սկսենք գերիների վերադարձից։ Ուրախալի լուր, ավետիք, որ 4 ընտանիք եւ ինչու 4, մենք կարող ենք ասել ազգովի ուրախացանք, բայց այս գործընթացում էլ ունեցանք տարաձայնություններ, տարբեր կարծիքներ, հիշեցնում են մեզ, որ ընդհանրապես հիշեցնում են իշխանություններին, որ Ադրբեջանում դեռ կան 19 հայ գերիներ։ Օրինակ, Փաստինֆոն գրում է, որ պաշտոնական մարմինները խուսափում են օգտագործել փոխանակում ձևակերպումը եւ փորձում են Բաքվին ներկայացնել որպես բարերար, որը հանկարծ որոշել է Հակարի կամրջից առևանգված բուժառուին վերադարձնել որպես խաղաղասեր քայլ։ Վարձկանների հանձնումը իբր դա հետ, վարձկանների հանձնման հետ իբր դա որևէ կապ չունի։ Ընդ որում, նրանք հակադարձել են Ազգային անվտանգության ծառայության այն հայտարարությանը, որ սա իրականացվել է որպես Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ հաստատված խաղաղության, այսինքն գործնական արդյունք։ Ինչ կարծիքի եք։ Ընդ որում, մեկ օրինակ էլ բերեմ ընդդիմադիրներից, Հայրենի կուսակցության անդամ Բաբկեն Հարությունյանի կարծիքով, մեր պետական ազգային ամոթը 4 անգամ պակասեց, բայց պետք է հիշենք, որ տղաները գերի են դարձել եւ գերությունից վերադարձել են Նիկոլ Փաշինյանի ձախողումների, խաբելու եւ չկատարած խոստումների պատճառով։ Ուրեմն, ասեմ հետեւյալը, որպեսզի բարդություններ չլինեն, պատերազմում պետությունները չեն պարտվում, ժողովուրդները։ Առաջինը դա, երկրորդը թույլ պետություն չեն լինում։ Եթե այդ երկու պայմանը չի մնում, իրողությունը, արդեն սկսվում է ուրիշ բաներ։ Ես ձեզ ասում եմ հետեւյալը, որ որպես փաստ։ Գերմանացիները Հիտլերից հետո ահռելի քանակությամբ ֆելդմարշալներով գերի էին ընկել Սովետական Միությունում եւ Սովետական Միությունը գերիներին չէր տալիս։ Մինչեւ 1955 կամ 6 թիվը, 55-ին էր կարծեմ, երբ Ադենաուեր առաջին անգամ Մոսկվա այց կատարեց եւ սկսվեց գերիների վերադարձը։ Պարզ է, որ եթե ուժեղ լիներ, գերի չէին ընկնի եւ ես, բայց մենք ողջունենք, շնորհավորենք, մնացածը հիմա ինչ ես էլ եմ նայել, դժվարանում եմ ասել, փոխանակել են, լավություն են արել, առաջ են, չէ, լսել եմ էլի, հիմա ինչ եմ ուզում ասեմ, հիմա բերել են, կարևորը արդյունքն է, արդյունքը այս պարագայում, որովհետև հազար մի հարցերի մեջ ենք, աշխարհն է շատ խառը վիճակ է, եւ դա բխում է նրանից, ինչպիսի ձևով են վերադարձվել, եւ Աստված տա մյուսներն էլ վերադառնան, էլի, որ այս ցավոտ հարցը շատ հոգեմաս չանի, էլի, շարունակաբար։ Ուրեմն, դա գործընթացների հետ է կապված, բայց արդյունք է Ադրբեջանի կողմից խաղաղարար երևալու տրամադրությամբ, ինքն է տվողը, երկրորդը Հայաստանի Հանրապետության վրա, Հայաստանի Հանրապետության վրա ճնշում գործադրելու եւ ներքաղաքական հակասությունները սրելու համար։ Այս երեք գործոնն էլ օգտագործում են։ Հիմա այս այդպես է լինելու, մինչեւ ենթադրենք մենք ավելի հզոր լինենք, քան իրենք։ Հիմա ինչ անենք, չբերեին։ Դրա համար որոշումը ինչի հետ է կապված։ Ասեցի, խաղաղարարի կերպար պիտի ունենա, որովհետև անշուշտ, որովհետև ինքը, հիշում եք, չէ, բռունցքը թափառում էր եւ Հայաստանը պիտի ոչնչացներ այն ժամանակ էր, եւ դրա, այսպես ասած, շանսերը մոտիկ էին, բայց մենք կարողացանք պետությունը քիչ շատ կարգի բերել, կայունության բերել եւ Աստծո ողորմածությամբ Թրամփի, ուրեմն, ուղին գործողության մեջ մտավ, որտեղ այլևս Ալիևը խաղ չունի, բայց աշխատում է, ինչ ասեմ, անընդհատ օգուտ ստանա։ Այո, անշուշտ։ Հիմա բանակցել են, թե չէ, դե ոնց չեն բանակցել, ինչ են արել, պետքարտուղարին, ինչի, Թրամփին էին խնդրել, կարծեմ վարչապետը խնդրել էր, նա էլ խոստացավ։ Այս կոմպլեքսի մեջ նայենք, ոչ թե ինչ է, սա կարծում եմ այն հարցը չի, որ այդքան քննարկենք, այդքան ինչն ենք քննարկում։ Հիմա վերադարձել են ուղղակի մյուսներին պիտի բերվեն։ Որևէ մեկը վերադառնա։ Նրանք տարբեր են, նրանք ուրեմն ակնհայտորեն 8-ը Ռուսաստանի կամեցողությամբ են հայտնվել Բաքվում եւ սրանք այս մյուսները մեր զինվորներն են։ Դրանք տարբեր բաներ են, պետք չի խառնել։ Այսինքն դրա համար, բայց քրքրելու իմաստը չեմ հասկանում։ Հիմա իշխանություններն էլ էսպես է, կարող է պայմանավորվածություններ կան, եթե այսպես ասեք, չենք տա, եթե եւ այլն, ասեց ճնշման ձև է։ Չանեին, թե անեին, դրա համար ես ողջունում եմ իրենց վերադարձը, ինչպես որ ցավալի հարց է սա մեզ, ասեցի ԽՍՀՄ-ը գերմանացիներին չէր տալիս, ուղղակի չէր տալիս։ Քանի ֆելդմարշալ մահացան զնդաններում սովետական։ Մարդիկ պատմությունը որ տեղյակ չեն, բան են լինում։ Հիմա այստեղ մի բան կա։ Դրա համար մենք երևի, ինչ ասեմ, հազարավոր տարիների ժողովուրդ ենք, բայց մեր ականջին օղ չենք արել։ Պետականությունը մենք պիտի վերցնենք, որ արվեստի բարձրագույն ձևն է, հզորության ամենաբարձր ձևն է, եւ մենք մեր պետությունը պիտի կատարյալ դարձնենք, որ գերի չընկնենք, այսքան բան։ Եթե չէ, այդպես է լինում, էլի։ Եթե հիշում եք պատերազմի օրերը ինչ վիճակ էր, հիմա ինչ խոսեմ, օրինակ ես դժվարանում եմ խոսել, ես ուղղակի ինձ համար, այո, ինչպես են բերել, փառք բերողներին, ովքեր որ բերել են, պարզ է, որ անվտանգության կառույցներն են աշխատել, առաջի դեմքերն են խնդրել, գուցե և մի քանի անգամ, ու մենք դրանք չգիտենք, և նայած, գուցե և ինչ-որ փոքր բաների համար զիջումների են գնացել, որովհետև ասեցի ինչ է, այսպես դրա համար ժողովուրդները աշխատում են չպարտվել պատերազմներում և հաղթել պատերազմներում, որից հետո հարցը ուրիշ տեսք է ստանում, այսքան բան։ Բայց պիտի փորձենք չշահարկենք, սա այն հարցը չի էլի։ Ամեն դեպքում ցանկալի է, որ մի օր էլ թող մինչև ընտրություններ են մնացած մեր տղաներին էլ բերեն, թող ասեն, որ ընտրությունների համար են բերել, ինչ ենթադրել։ Եվ որքանով է բարոյական այս գործարքը, անբարոյական գործարք անվանել է։ Այստեղ իսկ ինչքանով է բարոյական 20 թվի պարտությունից հետո երկիրը անընդհատ ցանկացած պարագայով ցնցումների եւ անկայունության մեջ պահելը։ Դուք այս բաները, ռևանշիզմի ուրեմն այդ գործողությունները, որ մինչև այս մեկը հաշվել է իրենց տված տնտեսական վնասի չափը, ցույցեր, գործադուլներ, չաշխատել, հոգեբանական վիճակ եւ այլն, այդ գումարները հաշվել են, ովքեր որ քննադատում են դա։ Պարզ է, չէ՞։ Այդ ժամանակ կար մի քաղաքական գործիչ, որ հաշվում էր եւ Ալիևին ինչ որտեղ ասում էր, որ ժամանակն էր, չէ, որ դու կարող ես հիմա հարձակվել եւ հիմա նույն Ալիևը իրենց ասելով ոչ կհարձակվի, ոչ էլ կնահանջի, Ալիևի ուժը պատեց կհարձակվի։ Եվ հիմա էլ փաստորեն Վլադիմիր Սոլովյովի այդ տեքստից հետո, երբ որ նա հայտարարեց, որ հատուկ ռազմական գործողությամբ հնարավոր է Հայաստան մտնել եւ թքած ունենալով միջազգային իրավունքի վրա, նույն այն անձնավորությունը, խոսքը նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանի մասին է, ով հայտարարեց, որ տակտը Սոլովյովի ճիշտ չէր, բայց այն ինչ որ ասում էր, դա շատ օբյեկտիվ էր։ Այսինքն սա ինչի՞ն է օբյեկտիվ։ Այսինքն ճշմարտություն կա, նրանք ասում են, որ պետք է մեզանից, եթե ձեռ եք քաշում, իմանանք, որ ձեռ եք քաշել, մի խոսքով իրենք գնում են, ձեռ են քաշում Ռուսաստանը, եղբայր, ես հարց եմ տալիս, Ռուսաստանը անկում ապրելու իրավունք ունի, թե չէ։ Բայց ասում են, եթե Ինքը անկում է ապրում, այսպես ասեմ, երկրորդ մասը։ Հայաստանի Հանրապետությունը պարզ է, որ այս բալանսի քաղաքականության արդյունքով որոշակի արդյունքների հասել է, տեսանելի է, չի տեսանելի է, մանավանդ ամերիկյան այդ տնտեսական, տեխնոլոգիական այդ հաջողությունները, բայց այստեղ խնդիր այնտեղ չի, եւ ես ընդհանրապես խուսափում եմ որևէ մեկին մեկնաբանեմ, իրենց համար դուրս են տալիս էլի շատ անգամ։ Հիմա տեսեք ինչ կա։ Հայաստանի Հանրապետության ներքաղաքական կյանքը Սոլովյովները կառավարում են։ Ամեն մի բան խոսում է, կառավարում են հենց դիտավորյալ, եւ դա կապված են բանի հետ, որ եկեղեցու ուրեմն այդ ինչ ասեմ, այն նախաձեռնությունը, որ վերադառնա Վեհարանը, մաքրվի եւ այլն, տեսեք, կարծես 50 առաջացել, ոչ են կողմի հաջողությունն է, ոչ են կիսվել է։ Սալավյովները այս պարագայում օգնության են հասնում ներքաղաքական վիճակը սրելով։ Հիշեցեք շարժման տարիները, ինչ էր լինում, ուրեմն մի Պրավդա թերթ ժամը 6-ին հոդված էր գրում հակահայ, ամբողջ Հայաստանի արդյունաբերությունը Ղարաբաղ կոմիտեի կոչով կանգնում էր։ Օգուտը ինչ էր մեր։ Տնտեսությունն էր կանգնում։ Հենց որ մի քիչ ժողովուրդ հանգստանում էր, մի հատ հոդված Իզվեստիան էր գրում։ Սա կոչվում է կոնֆլիկտի կառավարում, կոնֆլիկտաբանության մեջ, այնպես որ, բայց լավն է, որ Սալավյովը այս անգամ լավ պատասխաններ ստացավ։ Հենց իրենց կողմից։ Իրենց կողմից չէ, մեր ճնշման տակ իրենք նահանջեցին, իրենք չէ։ Հիմա ի՞նչն է, այստեղ պատասխանը, որտեղ մեր կարծես թե կազմակերպված կամ ինքնաբուխ, բայց կազմակերպված այդ իմաստով օպերատիվ պատասխան եղավ, սա նշանակում է հայ ժողովրդի հսկայական զանգվածը իր շահերը հասկանում է եւ պատրաստ է իր պետությունն ու իր ժողովրդին պաշտպանելու։ Այնպես որ իսկ Սալավյովին, որ ասում են այդ պրոպագանդիստ, ես գրել եմ եւ դեմ եմ նման արտահայտությանը, որտեղ նա ըստ էության մի ուրիշ Զախարովա է, այսինքն պետության խոսափողերից մեկն է, էլի, այսինքն պետական տրամադրություն, ինչքան էլ Զախարովան հերքեց, որ այդպես չի, հենց եթե լրագրողի ուղղակի դա հա, տան մի լրագրող չի, նա ամբողջ Գեբելսն է երկրորդ մասշտաբով, ինչպես որ գերմանացիների մոտ էր, պրոցեսները կառավարում, եւ պետք չի, որ օտար ափերում ծնված տերմիններ տեղափոխել Հայաստան։ Դա ազդեցության գործիք է, ազդեցության գործիք մեր վրա, դա Սալավյովն է։ Այնպես որ, բայց լավ է, որ սրանց դեմքերը պարզվում են, շառներ գցեցին իր վրա, էլ հայ ժողովրդի սիրելի բարեկամ։ Ընդդիմությանն էլ է այս ռևանշիստներին էլ է, եթե այս ասել օգնում են, օգնում, ռևանշիստներին օգնում են, Սալավյովն է օգնում, Մարիա Զախարովան է օգնում, եւ ինչու, որպես Հայաստանը տևականորեն մնա անկայուն վիճակում, որովհետեւ փաստն ապացուցեց իմ թեզիսի բացարձակ ճշմարտացիությունը։ Շուրջ չէ 10 տարի ու կես է, որ կարծես թե ավելի կայուն է երկրի վիճակը, եւ երկրի կյանքի մեջ ահագին փոփոխություններ կան։ Նաև մարդկանց հոգեբանության մեջ կան։ Ուրեմն պետությունների համար կյանքի ու մահվան հարց է կայուն վիճակը։ Իրենք այդ անկայունությունը պայթեցնում են այդ կայունությունը, բայց դե այս անգամ կարծես թե չի ստացվում, որտեղ հայ ժողովուրդը դե այսքան տառապանքից հետո սկսում է ճանաչել իր բարեկամներին կամ ոչ բարեկամներին եւ նման բան ասենք, դրա համար ես նորմալ է։ Նորմալ է։ Մեր կողմից պատասխան իրենց արածն էլ է նորմալ, իրենք սովորեն հայ ժողովրդին Սուլթան Համիդից սկսած այսպիսի տագնապի վիճակով պահել, թե ինչպես ինչ տարբեր է։ Ասեցի Ղարաբաղյան Ղազախստանի նախագահը արձագանքեց։ Նրանք էլ կարձագանքեն, բայց ես չեմ ուզում խառնվենք, որտեղ մենք այլ պարագա ենք։ Ասեցի, հիշեցրի Պրավդա թերթը, Իսկ ուրեմն Իզվեստիա։ Դե լավ, ես չեմ ուզում, հիմա ամեն մեկը խոսել է իր համար, ինքը իր պատասխանն է տվել։ Ես քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության տեսակետ հարցրեք, պատասխանն է։ Հա, հարցնում եք, ուրեմն մենք պաշտպանում ենք, թե չէ, ով է պատասխանել, ինչ չի պատասխանել, դե պաշտոնյա է, պետական պատասխանի տեսք ունի, հիմա ինչպես ասել, իրենց գործն է։ Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը դեմ է օտար որևէ պետության Հայաստանի ներքին գործերի միջամտելու, դա լինի եթերից, ներսից թե դրսից։ Այնպես որ նորմալ է։ Այս իմաստով հակադրվելն է նորմալ, էլի, որ արեցին, որովհետեւ մենք գիտենք, որ երբեմն դա չի էլ եղել։ Եվ ես եւ ինձ համար ընդունելի չի ներքին են նյուանսները, որ իբր թե գիտեք ինչ կա, դա են, են ինչ որ նյուանսներ են գտնում արդարացնելու համար նրա արածը կամ չդատապարտելու։ Եւ դա բնական է, որ եւ ֆաշիստները իրենց դաշնակիցներն են, չէ, օգնում է իրենց իշխանապողության հարցում կամ երկրի անկայունության վիճակում, էլ Հայ-թուրքական հարաբերություններին անդրադառնանք մի փոքր, պարոն Շիրինյան։ Ֆիդանը Միացյալ Նահանգների հետ կապված այս TRIPP-ի ծրագրի հետ կապված հայտարարեց, որ Միացյալ Նահանգները կարևորություն է տալիս Ադրբեջանին եւ խրախուսում է Հայաստանին խաղաղություն հաստատելու համար։ Այս հայտարարության մեջ գիտեք ինչ կա, մենք որ այդ գործընթացը որ գնում է, անշրջելի է, ինձ այդպես է թվում, եւ Ռուսաստանն էլ ինքը կարծես թե փեշերը քաշում է ներս, որպեսզի կարողանա իր վիճակը փրկի։ Մարիա Զախարովայի ուրեմն ողբը տարածված է, չէ՞, դե ժողովուրդը նրան գիտի, դրա համար եմ ասում։ Եվ դա անխուսափելի բան է եւ մեր պետականության կայունացման, հարաբերությունների եւ այլնի հաստատման պայմաններից մեկն է հարևանների հետ հարաբերությունների կարգավորումը։ Տեսեք, տերմին եմ ասում, կարգավորում։ Եւ այդ գործընթացը գնում է։ Հիմա Եթե ճիշտ է, դե պարզ է, որ պիտի ողջունեն, որովհետև իրենք էլ են ուզում, որ Ռուսաստան այսօր Կովկասում չլինի, պարզ չի։ Այսինքն, եւ այստեղ ուրեմն ինչ կա, կա մի գործընթաց, որ անխուսափելի է, եւ այդ դրա քավորն էլ Թրամփն է։ Մենք չնայենք թուրքերի կողմը։ Թրամփը հայտարարեց նաև Զանգեզուրի միջանցքի իրականացումը կտեսնենք կտեղի կունենա այնպես, ինչպես ուզում է Ադրբեջանը։ Այն կարևոր է, չի լինելու այնպես, ինչպես ուրեմն Հայաստանի իշխանությունները փաստաթղթեր ստորագրել են Միացյալ Նահանգների եւ Ադրբեջանի հետ։ Ուրիշ բան չի լինելու։ Բայց այստեղ ուրիշ բան կա, որ ադրբեջանական կողմը, քանի որ նշաձողը շատ բարձր էր վերցրել Հայաստան ոչնչացնելու եւ այլնի, ինքը պիտի նահանջի եւ նահանջի ձևեր են որոնում։ Այդ միջանցքը նորից այսօր երեկ էր, թե ինչ հեռուստաընկերություն էլի միջանցք հայերին առաջարկում աշխարհում, այդ միջանցքը չկա եւ միջանցք տերմինը չպիտի օգտագործվի, վերջ։ Չպիտի օգտագործվի, փաստաթղթերում որևէ բան չկա։ Իսկ եթե Ֆիդանը ակնարկում է նաև հունիսի սկզբին Հայաստանի ընտրությունները եւ գրում է, որ պետք է աջակցեն, սա դա նշանակում է, որ Ֆիդանը ՔԲ-ին Հայաստանի իշխանությունները նեղ վիճակի մեջ է դնում, ինքը գիտի, որ հաջորդի մի ստվար զանգվածը ոչ ցեղասպանություն է մոռացել, ոչ էլ վերջին պատերազմ եւ այլն։ Եւ իրենց ում էլ պաշտպանեն, նրանք կարող է տուժեն, եթե ուղիղ չի էլի։ Դրա համար լավ կլինի, որ իրենք իրենց գործով զբաղվեն, էլի։ Իրենց գործը հիմա ո՞րն է, մեր տարածաշրջանում։ Իրենց երկրում շատ, շատ, դե Թուրքիան էլ ինքը բազմաթիվ պրոբլեմներ ունի, Սիրիա ունի, ներքաղաքական հարցեր ունի, ասեմ, նրա տնտեսական վիճակը շատ բարդ է, ինֆլյացիան շատ բարձր է եւ այլն, եւ այլն, էլի։ Հասկանում եք ոնց, այսինքն իրենք, բայց դե էսպես չի։ Պետությունները հանգիստ չեն մնում, պետություններն անընդհատ իրենց կողքի կամ ոչ կողքի բարեկամ եւ հակառակորդ պետությունների ներքին գործերին միջամտում են, միջամտում են զենքով, բանակով, միջամտում են հայտարարություններով, բարի կամեցողությամբ եւ այլն։ Օրինակ, կարծում եմ, որ սա այս պարագայում Հայաստանի իշխանությունները օգտին չի նման հայտարարությունը, որտեւ ենթատեքստը առաջանում կարծես թե այնպիսի մեծ կապեր կան, որ Թուրքիայի հետ, այդպիսի կապեր չկան։ Եվ այս բոլորը Միացյալ Նահանգների նախաձեռնության մեջ, այո, դա վնաս տալու քաղաքականություն է։ Այսինքն ինչով է շա, որտեւ հայ ժողովուրդը ինչ լինի, չլինի, չէ, այդ բոլորը, ասենք, տեսեք, ես ասեցի կարգավորում, չէ։ Հիմա մարդիկ, ովքեր լուրջ մեր ժողովրդի մասին է, հազար մի հարցերով կարգավորման հետ կողմ են, բայց որ պիտի մոռանան, չմոռանան, եւ նման բաները չեն կարող համաձայնվել, հուշն էլ շատ թարմ է, չէ, բորբոքվեց նաեւ այս վերջին շրջանում։ Այդ դեպքում Թուրքիայի կողմից հայտարարությունները, ասենք, բավականին խնդրահարույց են, այդպես ասեմ, այնպես որ որևէ մեկը չի շահում դրանից։ Ուղղակի իհարկե ռևանշիստները կշահեն, Ճանաչեն, ովքեր կասեն, բա տեսաք, բան Ֆիդանն է, տեսնում եք Հայաստանի իշխանություններն կրնկի տակ են եւ այլն։ Ես իմ գնահատականով Հայաստանի իշխանությունները ոչ մեկ կրնկի տակ չեն, ինչու՞։ Ոչ թե շատ ենք հզոր կամ թույլ ենք, որովհետեւ քաղաքականության այն կոնցեպցիան, որը պաշտպանում է շատ ավելի շուտ քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը, հավասարակշռության հայեցակարգը թույլ է տալիս այդպիսի ազատություն։ Մենք ազատ ենք մեր գործողությունների մեջ եւ դրա համար էլ, ասեմ, Թրիփի այդ ճանապարհը հաջողվեց, որովհետեւ անկախ պետության հետ իրենք հարաբերությունների տրամադրություն ունեին եւ ամերիկացիներ գնաց եկան այդ ուղղությամբ։ Հիմա դրա կողքին մի բան ասեմ էլի, որովհետեւ դա է կարեւորը։ Ինչքանով ամերիկյան տնտեսական, տեխնոլոգիական, գիտական եւ այլն, ռազմական բանը թողենք, էլի դա արդեն ուրիշ հարց է, այսօրերի հարց չի։ Ինչքանով կկարողանանք օգտվել այն հնարավորություններից, որ Միացյալ Նահանգները ուրեմն տալիս են մեզ եւ տվել են փաստաթղթերով, երեկ էլ արտգործնախարար հանգամանորեն բացատրում էր, գաղտնիք չկա, բացահայտում, ստորագրած եւ այն, բայց ես մի հարց ունեմ, որ մեր հանրությանն եմ ասում, ով է սպասարկելու ամերիկյան օժանդակությունը, այսինքն ում միջոցով մենք կուզենանք, չէ, որ մեր մասնագետները, մեր ինժեներներ, մեր գիտնականներ, մեր տեխնոլոգներ, տեխնոլոգիական մասը, սա էքսպերիմենտալ ֆիզիկան է եւ էքսպերիմենտալ քիմիան առաջին հերթին, IT տեխնոլոգիա եւ այլն ոլորտներ, չէ։ Հիմա երբ կշահենք, եթե մենք ունենայինք առաջնակարգ համալսարաններ, որի շրջանավարտները կընդգրկվեին այս աշխատանքի մեջ, ես հռետորական հարց եմ տալիս, Հայաստանն ունի գոնե մի համալսարան, որը կարող ամերիկյան տեխնոլոգիան աջակցության ընդհանուր սպասարկման գործին մասնակցել, կարծում եմ չունի։ Եվ ոչ միայն կարծում եմ, շարունակենք մեր զրույցը, ուզում եմ սա է հարցը, մենք սրա վրա պիտի կենտրոնանանք եւ շտապ կարողանանք կադրեր մեզնից աճեցնենք, որ աշխատեն այդ հիմնարկներում։ Դուրս գանք կարճատև գովազդային դադարի, որից հետո արդեն Թրիփի վերաբերյալ կքննարկենք, նաև տարբեր տեսակետներ կան, կլսենք նաև ձերը։ Հարգելի հայրենակիցներ, այն դադար մեր եթերում, որից հետո կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք, հետևեք, խնդրեմ։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչեւ առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե։ Ձեր առողջ եւ ամենաերջանիկ ժպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության Ֆոն Մուլբախ։ Գտնվում է գերազանց վիճակում։ Գինը 15,000 ԱՄՆ դոլար։ Հեռախոսահամար 094 115 310։ Երևան փոստը Գրանադա Հյուզում տեղեկացնում է. Դրամական փոխանցումներ 1%-ով։ Օդանավով 1 պաունդը 2.99։ Նավով ուղարկեք մեկ արկղ, երկրորդ արկղը անվճար։ Ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով։ Ինչպես նաև կահույք և մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական և ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել և ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 22 52։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորաոճ սպասք եւ կահույք Հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է եւ հիշեցնեմ, որ մեր հյուրն է Լևոն Շիրինյանը։ Պարոն Շիրինյան, ամեն դեպքում իրադարձություններին կհետևենք, գերիների վերադարձը, նույն Ֆիդանի հայտարարությունների հետ կապված զարգացումները արագ են տեղ ունենում, նույն Ռուսաստանից դեռ պետք է սպասենք որոշակի, որտեղ մեկ Սոլովյովը չենք վերջացնելու, կարծես թե դրանք ավելի շատ են։ Հիմա անդրադառնանք Թրամփի Թրիփի ուղուն եւ Միացյալ Նահանգներ Հայաստան այդ կատարված համատեղ հայտարարությանը։ Ընդդիմությունը գտնում է, որ սա ձևական փաստաթուղթ է։ Ռևանշիստները։ Ռևանշիստները։ Որտեւ ընդդիմությունը պաշտպանում է կառավարության տեսակետ, այլընտրանքային ընդդիմությունը, որովհետեւ բայց հսկայական, ասեցի, ինչ էլ չլինի տեխնոլոգիական առավելություն է, չէ, որ տրվում է, ընդ որում մեր դիտողին ասեմ, որ սա էս Թրամփի նախաձեռնությունը ըստ էության ամերիկացիների Հայաստան-Ամերիկա հարաբերությունների մեջ երկրորդ դեպքն է, առաջինը Վիլսոնի մարդասիրական օգնությունն էր, նա հումանիտար էր, պետական մակարդակ չբարձրացավ, երկրորդ անգամ Ամերիկան ձեռք է մեկնում Հայաստանի Հանրապետության եւ օժանդակում է, այստեղ անշուշտ երևի նաեւ մեր ամերիկահայ ուրեմն հայրենակիցների ուրեմն բարեվարք տարիների աշխատանքի համակրանքը կա հավանաբար, ինչ որ մի չափով կա ու կա, հա, եւ այլն։ Ուրեմն այս բան է։ Հիմա ասեցի, բայց հարցը իրենց օժանդակությունը չի այլևս, դա լինելու է, անխուսափելի է եւ դա Հայաստանի առջեւ բացում է ժամանակակից պետություն դառնալ, 49 տարի ասվեց, չէ՞։ Դա շատ երկար տարիներ է, եթե մենք կազմակերպված ժողովուրդ եւ հասարակություն լինենք, մենք կունենանք գերժամանակակից Հայաստանի Հանրապետություն։ Ես ձեզ հիշեցնեմ մի կանխատեսում, որ ձեզ մոտ արել եմ անցած տարի եւ երկար ժամանակ եմ պնդել, որ Հայաստանը վերածվում է այսօր Կովկասի բանալի պետության key state-ը։ Եվ օրինակն էլ բերել եմ, որ այնպես ինչպես Լեհաստանն է Արևելյան Եվրոպայում, այդպես էլ Հայաստանը կարող է լինել եւ դա դառնում է եւ դա անխուսափելի է, անխուսափելի է եւ ոչ մեկը այդ պրոցեսը չի կարող կանգնեցնել։ Հիմա սա օբյեկտիվ հնարավորություն է, որ տրվել է Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից։ Հիմա ինչքանով մենք դա կռեալիզացնենք, ասենք, եթե ընդհանրենք ավելի որակով անենք, գուցե եւ օժանդակության չափն ու ձևն էլ վերանայվի, շատացվի, թե կկրճատվի, որովհետեւ եւ այլն։ Այս կարծում եմ սրա վրա պիտի մենք կենտրոնանանք, բայց որպես գիտության մարդ նաև ասեմ հետևյալը, որ մենք չունենք նման համալսարաններ, որոնք կարող են սպասարկել ամերիկյան այդ օժանդակությունը։ Երևի թե պիտի դիմել նաև Սփյուռքին, որ հայ երիտասարդներ կան, տղաներ, աղջիկներ, լեզուների իմաց դե դրսից էլ այսպես, որոնք ունեն այդ կրթական ցենզը, բայց դա հարցի լուծում չի, որովհետև ես ինչքան հասկանում եմ, սա շատ լայնամասշտաբ օժանդակություն է, համագործակցություն, փոխշահավետ։ Եվ նաև, ինչու՞ չէ, բոլորը որ ասում են, աշխատատեղեր, տեխնոլոգիաներ, ինչ ասեմ, ամերիկյան տեխնոլոգիական ուրեմն օժանդակություն է, ով էլ դրա որակն ուզում է իմանա, թող հիշի ուրեմն Մադուրոյին եւ հիշի կես ժամանած օպերացիան, որ դա բաները չեն արել, ուրուգվայցիք չեն արել կամ ուրիշ պետություն։ Ուզում եմ ասել, սրա մասին պիտի մտածենք եւ ես պնդում եմ, որ նաև Քրիստոնյա ժողովրդարարական կուսակցության նախընտրական ծրագրի հիմնական մասը մեզ խիստ անհրաժեշտ է մեր Գիտությունը տեխնոլոգիական իր տեսական մասով, ֆիզիկա, քիմիա հատկապես, հաշվիչ եւ այլն էլ ինչ որ կա, եւ լեզուներ, լեզուներ առաջին հերթին անգլերեն, հայերենի լավագույն իմացության, որի մասին քիչ շատ խոսել ենք, խիստ անհրաժեշտ է համալիր մոտեցումով այս վիճակը շտկել։ Դա տարիների աշխատանք է պահանջում եւ այստեղ այդ բաներով, այս ուրեմն Scopus-ով օտարի համար հոդված գրելով ոչինչ չի ստացվի, որտեղ այդ բոլորը բան է, քամի ռեֆորմներ են, ինչ որ արվում է, իբր թե ռեֆորմներ են։ Հասկանում եք ոնց, այսինքն մենք հիմա ունենք մի օժանդակություն, որը պիտի լինի, մնացածը տեխնիկական մասերը, ամեն գերատեսչություն, ամեն հիմնարկ ինքը դրանք կանի, չէ՞։ Եւ նաեւ ուրեմն սա արևմտյան տիպի հասարակություն ստեղծելու հնարավորություն է, որը մենք հնուց եղել ենք, մենք քրիստոնեական քաղաքակրթության պետություն ենք Հռոմի բանի հետ, այս արմատները չպիտի մոռանալ, այսինքն մենք տիպիկ այդ բան ենք, այդ հասարակությունը ստեղծած ժողովուրդ ենք, ուրեմն սա պիտի մեզ նաև ոգևորի, բայց ոչ լոպազանալու, գլուխ գովելու համար, ոգևորի կպած այս գործն անենք, որ տեղացին, տեղի արտադրություն բան արվի, եւ տեղի հումք եւ այլն ինչքան հնարավոր է, երևի դե դա մարմիններ կանեն, բայց տեղից ընդգրկումները շատ լինեն, դա մեր շահը կլինի, եթե չկան էլ պիտի ամերիկացիները հետ աշխատել, այս մասերն ավելացնել եւ այդտեղ քթի տակ է հենց, ինչպես ասեցի, բանալի պետությունը։ Բանալի պետությունը ինչ է նշանակում, ինչու է այդպես ասում, ինչու եմ ասում, որտեղ բանալի Ռևանշիստներն ասում են, բացի մարտադաշտ կարող է այդ իրենց է թվում, իրենք այդ մարտադաշտը Դոնբասում է, ռուսները Խերսոնից դուրս չեն գալու, թող հույս չունենան, իրենք էլ նրանք են, ավել լավ է իրենց կարողություններն էլ բերեն ներդնեն, երկիր զարգանա, ասե, 20 թվից որ ասածն է ճիշտ եղել, որ հիմա դա լինի, ուղղակի խանգարում են, հոգեբանական վիճակ են առաջացնում, Թրամփները հուշում են, որ կա հնարավոր է իրենց էլ լսում, փոփոխություն լինի եւ Միացյալ Նահանգները պիտի լինի, պիտի լինի, պիտի լինի, Թուրքիային ոչ մեկը ոչինչ չի վաճառում, հիմա այսպես է հարցը, ամբողջ Հայաստանը Ռուսաստան էր, հիմա դրա մասին մի անգամ ձեն չեն հանում, Թուրքիային կլինի, մեզ է լինելու, մեր խնդիրը այն չի, որ մեկից վերցնենք, մեկի տանք եւ այլն, այլ մերը մենք պիտի լինենք, բայց եթե փոխշահավետ տնտեսական տեխնոլոգիական համագործակցություն է, ուրեմն պիտի արվի։ Հիմա ես այդ դեպքում մի բան ասեմ ձեր ասածի վրա։ 1920-22 թվերին Հայաստանն ու ինչ որ էր սովետական, որ դառավ, եւ Թուրքիայի Հանրապետությունը իրար հետ տեխնիկական նույն մակարդակի վրա էին, մեր մտավորականություն ավելի լավ վիճակում էր, առաջի հանրապետության կառավարությունը։ Հիմա թուրքական համալսարանների հետ համեմատելու բան ունեն, հա, ունեն, բա ինչի մասին է խոսքը։ Ռուսաստանն ունի, լավ, Ռուսաստանն ունի, անընդհատ, անընդհատ, մենք ռուս չենք, հիմա ռուսների հարցն էլ չկա, ես մի բան ասեմ, էլ մեր տեսակետը որն է, խոսքը այն չի, որ մենք Ռուսաստանի հետ պիտի հարաբերվենք, բա պիտի հարաբերվենք, բայց չափ կա, ձև կա, այնպես ինչպես մի անգամ ասել եմ, Անգոլայի հետ հարաբերություն չպիտի ունենանք, պիտի ունենանք, ինչի մասն է խոսքը, այդ մնացածն էլ Թրամփ իրեն չի հարցնում, եթե Մադուրոյին բան չհարցրեց, իրենց բան է հարցնելու, դրա լավ, ավելի լավ չի, որ տրամադրվենք, նաև իրենց երեխեքն են, չէ, փողատերերի երեխեքը հիմնականում, իրենց տղաներին, աղջիկներին է տրամադրեն, գիտելիք ունենան, ընդգրկվեն հայրենիքի տեխնոլոգիական վերազինման, վերաշինության մեջ։ Կան, ինչ ասես, խոսում են, խոսում են։ Դրա համար էլ դե ռևանշիստ են, ինչ ասեմ։ Դրա կարծում եմ, որ մենք եւ ինչ էի ուզում ասել, ճիշտ է, որ վարչապետն է, բոլորը մեր կողմից խոսում են, որ մեջը ստրատեգիական բան չկա, անշուշտ այդ չկա արտաքնապես, իմ կարծիքն այդպիսին է, որովհետև ես եմ երևի Հայաստանի Հանրապետությունում միակ դոկտորը, որ աշխարհաքաղաքականությունից դոկտորական դիսերտացիա գրել։ Բայց խոսքը ինչի մասին է։ Սա հսկայական անվտանգության ռեսուրս է բերում։ Հետո պետք է այս վերաշինության ժամանակ այդ նախաձեռնությունների վրա ուրեմն հարձակվի, փչացնի եւ այլն։ Ալիևը ձեզ օրինակ։ Այս ճանապարհ պիտի նահանջեն, համաձայնվեն։ Հիմա, այսինքն մենք ստանում ենք կայունություն, ստանում ենք անվտանգություն, դա իհարկե բացարձակ չի, բայց շատ ավելին է, քան երբևէ եղել է առաջի հանրապետության շրջանում եւ Ղարաբաղյան շարժումից սկսած այս կողմ։ Հիմա պիտի օգտվենք վիճակից, թե չէ, պոզիտիվ պիտի լինի մտածողությունը։ Մենք քննադատեք, անընդհատ քննադատեք, այդ ականջ մյուս թևից բռնած, սեղմելով գալիս են։ Տեսեք, ինչպես կարող եք ընդգրկվեք, ինչպես է հնարավոր իրավական պետություն պիտի կայանա, չէ, որպեսզի այդ մեխանիզմներն աշխատեն։ Իրավունքի գերակայությունը պիտի ապահովվի, կլանային չպիտի լինի, սա Ամերիկան է։ Օգտվենք առիթից, թե չօգտվենք, ինչի մասն է խոսքը։ Դրա համար մեծ հեռանկարներ կան, ասեցի, դրա համար ինչքանով կօգտվենք, դա մեր ազգային պոտենցիալի հարցն է։ Կարծում եմ, որ այս պարագայում, օրինակ, մի բան եմ մտածել, մի քիչ վերացական կարող է թվալ, որտեղ մեր բուհերը չեն կարող սպասարկել, ի վիճակի չեն, անկախ թե Սկոպուսի համար ինչքան հոդված են գրել տալիս, ինչ են անում եւ ինչի համար, որը ոչ մեկը չունի բացատրություն, ինչու են միացնում, ինչու են անջատում։ Հիմա այս հարցը դնում ենք կողքի, բայց համալսարանը պիտի վերականգնվի առաջին հերթին իր ֆիզիկայի, քիմիայի ֆակուլտետներով, գերժամանակակից, կենսաբանության, մանկավարժականը պիտի իսկական այդ մանկավարժական կրթության կենտրոն լինի, որի խնդիրը ոչ թե դաս տալ սովորեցնելն, առաջին հերթին գիտելիք տալն է։ Ասում են, այս, չգիտեմ ինչ ահենք եւ այլն։ Մեր կրթությունն ու գիտությունը պիտի գիտելիքահենք լինեն, մանկավարժություն կլինի, ինչ կլինի, որպեսզի տակ չտանք, ինչպես ասում են, կներեք բառի համար։ Հիմա մի բան եմ մտածել, որ կարելի է երևի քննարկել։ Երևի թե, անշուշտ ես այն Սփյուռքից այն օգնության ձևեր, ինչպես որ եղել է, մենք տեսանք ինչ խայտառակության է վերածվել եւ այն ժամանակին չէ եղել, որտեղ շատ այնքան ինֆորմացվեցինք, որ հիմա գերհագեցած ենք։ Կարելի է ասենք, մտածում եմ, ամերիկահայության մտավորական մասի առաջնորդությամբ առաջարկել Հայաստանում բացել հայկական իսկական համալսարան։ Ներսից դուրս, փոքրից մեծ, տակից վրա եւ այլն, մի հատ գերժամանակակից համալսարան։ Էս կարելի է, կարծում եմ, Սփյուռքը կանի, կանի իր հայ մասնագետներով, հայ գուցե օտարներ էլ լինեն, մեզ համալսարաններ են պետք, եթե չի լինելու համալսարան, Հայաստանը չի վերակառուցվելու, անկախ թե Սկոպուսի համար գիտության պետական կոմիտեն ումից ինչքան հոդված կուզի, ինչ կանի, չի անի։ Մեզ էքսպերիմենտալ գիտություն է պետք, տեսական քաղաքագիտություն է պետք, գործնական քաղաքագիտություն է պետք, ժուրնալիստիկա է պետք, լրագրություն է պետք, գերժամանակակից։ Պետք է վազենք, էլի, վազենք, բայց այնց չլինի, որ ընկնենք ոտերս ջարդենք։ Ուզում եմ ասել, սա մոդեռնիզացիայի տեսություն է կոչվում, ինչ որ ասեցի, դրա պահանջներն է։ Հարավային Կորեան արել է, Գերմանիան արել է, Ավստրիան արել է, Հարավային Կորեան մեր նման երկիր եղել, կլան եւ այլն։ Հիմա մենք ինչպիսի փուլում ենք ձեր գնահատմամբ, TRIPP-ի այդ ծրագրի հետ հիմա կապված։ Երկրի շուրջ աշխարհաքաղաքական միջավայրը բարելավվել է, ասեմ, մենք ունենք դաշնակիցներ, հիմա ինչքանով է բավարարում, ինչքանով չի, Ռուսաստանն էլ ճար չունի Հայաստանում ներքին բացի խժդժություններ օգնելուց անելու։ Մի օր էլ ինքը դեմոկրատական երևի կդառնա, այն ժամանակ մենք նաև կվերանայենք, կանենք եւ այլն, որտեղ դեռ խնդիր չունենք։ Եվ ամբողջ աշխարհի հայացքը, հայության հայացքը շուռ կգա դեպի Հայաստան եւ Հայաստան կայանա։ Դրա համար աշխատել է պետք։ Դրա համար ինչ է պետք։ Հեղափոխություն եւ հեղափոխության առանց ուժերը ընտրություններին պիտի հաղթեն, պիտի մոբիլիզացնել հասարակությունը ամբողջը, որ նոր կուսակցություններ մտնեն խորհրդարան, նոր մտքերով, նոր տեսակետով, քրիստոնեական արժեքներ տանեն խորհրդարան, քրիստոնեական մշակույթին տեր լինեն եւ այլն, ինչ որ կա։ Եւ իհարկե տեխնոլոգիա բան է, դրա մասին խոսք չկա։ Այնպես որ մենք կանգնած ենք մեծ վերափոխումների հնարավորության շեմին, պիտի անենք եւ առանց բաների, էլի։ Իշխան Սաղաթելյանը հայտարարեց, որ ընդդիմադիրները պետք է մի կողմ դնեն ամբիցիաները եւ մեկտեղեն ուժերը։ Միայն այս դեպքում այս իշխանությանը թույլ չեն տա վերարտադրվելու։ Որ երկիր զարգանա։ Էդ էլ իրենց ասած, էդ չի լինելու։ Իրենք իհարկե միասին են գործելու, միասին, ուզում է առանձին գնան բան, որտեղ նրանց ընդհանուր շահը մեկն է, Հայաստանը չզարգանա եւ որպեսզի օրենտացիան չփոխի եւ այլն, ինչ որ այդ ամեն, բայց դրանք գնաց կեսուղությամբ գնացել, երևի հասել է կառամատույց, հասնում է կառամատույց։ Խնդիրը դրա մեջ չի։ Ես իրենց մոբիլիզացիայի մաս, իրենք միշտ էլ մոբիլիզացված են։ Ես եմ մի հատ էլ բան կճարեն, ես եմ մի հատ արքեպիսկոպոս են ճարում, հետո քահանա են ճարում, հետո մի տարի վազում է։ Ես իրենք ինձ հետաքրքիր չեն, բացարձակ ասեմ ձեզ։ Իրենք անցյալի ուժեր են եւ այդպես եւ նաեւ հազար մի հարցեր կան։ Այլ այն նրանք, ովքեր պետությունը պաշտպանեցին, անվանենք պետականակիր ուժերը քաղաքական, ինչքանով կկարողանան լայն ճակատով համագործակցաբար գնան ազգային ժողովի ընտրություններ, այստեղ է մեր հաջողությունը։ Իրենք մեր անհաջողությունն են։ Դժբախտաբար այդպես է ստացվել։ Լավ կլներ, որ այդպես չլներ։ Շնորհակալություն, պարոն Շիրինյան, մեր հաղորդումը ավարտվեց, հետևենք զարգացումներին, մեկ շաբաթ անց նորից կհանդիպենք այս տաղավարում։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։